Հանդիպման հիմնական նպատակը ես ուրախ կլինեի, որ ստեղ հավաքվեինք Հայաստանի Հանրապետության պաշտպանության ձևերի մասին քննարկեինք, բայց մեր երկիրը հենց հիմա այս պահին շեղված ապակիների իրականությունում է ապրում։ Դրա համար ստեղ տրիվիալ թվացող միտքը քեզ թող չզարմացնի, որ գրված է Հայաստանի ինքնիշխան իրավական, ժողովրդավարական, սոցիալական հանրապետություն է, ու մենք պետք է սա պաշտպանենք նորիկ։ Եթե որ մենք սա չպաշտպանեցինք, մեր ձեռից տանելու են։ Մի օր կզարթնես, կտենաս, տարել են քեզանից, որովհետև դու մտածել էիր, թե Հայաստանում այդպես մարդ չի գտնվի, որ դրա դեմ գնա։ Կգտնվի, ես քեզ վստահեցնում եմ։ Ու կգնան դրա դեմ։ Դրա համար պետք է մենք տրիվիալ բաները, որոնք որ կա, մեր անկախության հռչակագիրը, մեր դրոշը, մեր զինանշանը, մեր հանրապետությունը, քաղաքագիտության մեջ այսպիսի մի պարադիգմա կա, երբ որ տիտղոսակիր հանրությունը դրսևորում է կամք սեփական ճակատագիրը ինքնուրույն տնօրինելու, հռչակում է սեփական քաղաքական ինստիտուտների կայացման հարցը, այսինքն սեփական պետություն եւ քաղաքական այլ ինստիտուտներ։ Հարևանները բոլորը վիճարկում են, ասում են տղեկ դուք գժվել եք, դուք չկաք, դու ով ես, դու չկաս։ Ուտեց երկու հոգի, տարածաշրջանային հզոր տերություն, բախտները փորձեցին, մեկը Օսմանյան կայսրությունը, մյուսը խորհրդային միությունը։ Հիմա եթե մեր ժողովուրդը քրտինք կտրած, ալնաթաթախ, որբերի և սովյանների Հայաստանը Սարդարապատում կարողացավ հրաշքի միջոցով հաղթանակ տանել։ Մենք դա ջնջենք գցենք մի կողմ, հայտարարենք նոր հանրապետության մասին, որ Ռուսաստանը կանգնի երեսիդ նայի, ասի նորից ջան, ինչ ես խոսում, ինչ չորրորդ հանրապետություն։ Դու չկաս։ Մի հատ էլ պատերազմ տանենք, մի հատ էլ կռվենք ռուսական հյուսիսային Կովկասի զինված ուժերի դեմ, որ կարողանանք վերահաստատենք մեր անկախ մնալու իրավունքը գետնի վրա։ Ռեալ կյանքը դա է, դու կարող ես զենքով, ուժով քո գոյություն ապահովես, դու կապահովես։ Դու չկարողացար, չես կարողանալու, ոչ իրավաքաղաքական դաշտ, ոչ բան, ոչ պայմանագիր, ոչ կադաստրի վկայական, չկա տես բան աշխարհում։ Զենքով կարողացար պաշտպանես, սահմանդ գծես, սահման ունես, չկարողացար վրովդ անցնելու են։ Հայ ժողովրդի նման ոտնահարված իրավունքներով ժողովուրդ ուրիշ չկա երևի թե։ Տարիներ անցավ, որ մենք հասկանանք այստեղ զրույցի ընթացքում Պարոն Սարգսյանն էլ ասեց, Օսմանյան կայսրության Մեհմեդ II-ի արշավանքների ամբողջ ֆինանսական ծախսերը հայերն են հոգացել։ Ճարտարապետությունը, շինարարությունը Թուրքիայի, կուլտուրան, սպորտը, դերասանական արվեստը, իրենց սեփական քաղաքացիներին, որում լոյալ Օսմանը հպատակներին, դրեցին ոչնչացրեցին։ Ով չեն անի ոչնչացնելու հարցով, կդնեն վրեքներովս կանցնեն։ Հիմա Հայաստանի Հանրապետությունը մեկն է, երկրորդ հանրապետության իրավաքաղաքական կոնցեպտ, եթե դու գտնես բերես ինձ ցույց տաս, ես քեզանից շատ շնորհակալ կլինեմ։ Երրորդ հանրապետությունն էլ հետը։ Ես ուղղակի փնտրում եմ, այստեղ նաև Հայաստանի Հանրապետության անկախության հիմքերում կանգնած անձանցից մեկին է հրավիրել, ցավոք սրտի չի եկել, Պարուհի Հայրիկյանին։ Ես իրան պետք է հարցնեի, այդ երրորդ հանրապետության կոնցեպտը ով դրեց շրջանառության մեջ ու երբ, ամիս ամսիվով։ Դա դիվերսիա էր մեր ժողովրդի դեմ։ Դա դիվերսիա էր։ Ոնց որ մեր զինանշանը, սմայլիկներով, գերալզիկական կանոնները լրիվ խեղաթյուրած։ Ինչ վերաբերվում է նախագահական ինստիտուտին, ես համարում եմ, որ Հայաստանի Հանրապետությունում մի հոգուն չի կարելի բարձրագույն իշխանությամբ օժտել։ Մի հոգուն օժտում ես բարձրագույն իշխանությամբ, չափու սահմանը թողնում անցնում է։ Այսա խոսքը կփոխանցենք Հայկը Մանասյան ավելի կոնկրետ այս մասով կասի։ Բայց մի բան էլ ավելացնեմ, մենք հիմա խորհրդարանական հանրապետություն չունենք, մենք հիմա վարչապետապետություն ունենք։